Իդե փանրային քաղաքական շրջանակներում բուրըն քննարկումների առարկա է դարձել դպրոցների ուսումնական ծրագրերից հայոց եկեղեցու պատմություն առարկան հանելու թեման։ Հիշեցնեմ լուրերն այն մասին, որ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը պատրաստվում է դպրոցների ուսումնական ծրագրերից հանել հայոց եկեղեցու պատմություն առարկան, շրջանառում էին դեռ անցած տարվանից, և հիմա այն իրականություն է դառնում։ Մի կարևոր նշվություն։ Նախարարությունն ասում է, թե եկեղեցու մասին գիտելիքը, ինչպես նաև արժեհամակարգային բաղադրիչները դպրոցից հանելու որևէ խնդիր դրված չէ։ Խոսքը դրա մատուցման, ամբողջական և ինտեգրված մոտեցման մասին է։ Այդ կերպ ասած, առարկան հանում ենք, բայց գիտելիքը կմատուցենք։ Եվ վկայակոչում են կրթության նոր չափորոշիչները, որտեղ խոսվում է ազգային ինքնության զարգացմանը միտված էական հատկանիշների, ազգային նյութական և հոգևոր արժեքների, հայոց եկեղեցու և նրա դավանանքի ճանաչման և արժևորման մասին։ Եկեղեցին հակադարձում է ներեցեք, ինչպես կարող է աշխարհում քրիստոնեությունն առաջինը որպես պետական կրոն ընդունած երկրի կրթական չափանիշներում ընդամենը մեկ նախադասությամբ անդրադարձ լինել հայոց եկեղեցուն և դավանանքին, որտեղ չեք գտնի անգամ քրիստոնեություն բառը։ Մենք ազգային քրիստոնեական դպրոց ու սերունդ ենք ուզում ունենալ, թե ինչ։ Հայոց եկեղեցու պատմություն առարկան դպրոցական ծրագրերից հանելով ենք ուզում սերունդների գիտակցության մեջ արմատավորել և անաղարտ պահել հոգևոր և ազգային ինքնության արժեքները։ Իդեպ, հոգևոր և ազգային հարթությունից զատ հարցը դիտարկվում է նաև իրավական հարթության մեջ։ Իրավաբանները ասում են, թե հայ առաքելական եկեղեցու կարգավիճակը մեզ մոտ սահմանափակվել է միայն նրան որպես ազգային եկեղեցի ճանաչելով։ Այո, հայ առաքելական եկեղեցին ազգային եկեղեցի և դա ամրագրված է սահմանադրորեն, բայց երբ այն փորձում է վերծանել իրավական տեսանկյունից, այդ սահմանն ավարտվում է։ Մեր օրենսդրության մեջ հայ առաքելական եկեղեցուն տրված է կրոնական կազմակերպության կարգավիճակ, ճիշտ այնպես, ինչպես որևէ այլ կրոնական կազմակերպության։ Հայ առաքելական եկեղեցին պետք է լինի սոսկ կրոնական կազմակերպություն, ինչպես մյուսները, թե պետք է ճանաչվի որպես հանրային իրավունքի իրավաբանական անձ։ Մասնագետները պետք է հարցը քննարկեն, ժողովուրդը որոշի, եթե անհրաժեշտ է նաև հանրայքվեի միջոցով, իսկ ինչու ոչ։ Լավ մնացեք։